Մեծ պրեմիերա Հայաստանի օպերայի և բալետի ազգային թատրոնում ապրիլի 26-ին հայ հանդիսատեսին կներկայացվի Ֆրանսիս Պուլենկի «Մարդկային ձայն» պարային մոնոօպերայի նոր բեմադրությունը Ժան Կոկտոյի լիբրետոյի հիման վրա։ Նոր աշխատանքային փորձը մեր թատրոնի համար, որը ես շատ եմ կարևորում, նամանավանդ ամեն անգամ ես ասում եմ, որ տարբեր ձեռագրերով պետք է աշխատենք եւ մոնոօպերայի դժվարությունը կայանում է նրանում, որ դերասանը երգիչ կամ երգչուհին ինքը մենակ է բեմում եւ հանդիսատեսին ինչպես պետք է կարողանա պահել այդ 45 կամ 1 ժամ այդ ընթացքը, ինչքան վարպետություն պետք է ունեն արտիստական, որ կարողանա հաջողություն բերի։ Ավստրիայից, Գերմանիայից, Ռուսաստանից և Հայաստանից միավորված արվեստագետները բեմում կհամադրեն օպերային ձայնն ու ժամանակակից պարային պլաստիկան։ Սյուժեի հիմքում կնոջ վերջին հեռախոսազրույցն է իրեն լքած տղամարդու հետ, ընդհատվող զրույց, չասված խոսքեր ու լռություն։ Ամբողջ աշխարհը սեղմվում է հեռախոսալարում, կորում է սպասման վերջին հույսը։ Ամեն մեկը իրեն կգտնի այս ստեղծագործության մեջ, հիմքում մարդկային ամենասովորական հարաբերություններն են, ուստի բեմադրությունն էլ արել ենք այնպես, որ հանդիսատեսը միանգամից մտնի ներկայացման մեջ և երբ այն ավարտվի, սկսի մտածել, արժե՞ր արդյոք այդքան տանջվել։ Մոնոօպերայի մենակատարներն են մեծո-սոպրանո Յուլիա Մատոչկինան և Մարինյան թատրոնի պարուհի Դարյան Պավլենկոն։ Ամենայն հավանականությամբ ներկայացումը կհամալրի օպերային թատրոնի խաղացանկը, ուստի ապագայում կներգրավվեն նաև հայ արտիստները։ Армения моя родина, у меня мама армянка։ Հայաստանն իմ հայրենիքն է, մայրս հայուհի, այնքան մեծ հաճույքով եմ Երևանում աշխատում, պատկերացնելն անգամ դժվար է։ Այս ներկայացումով մենք փորձում ենք օգնել այն մարդկանց, որոնք հոգեկան ծանր վիճակում են հայտնվել բարդ փոխհարաբերությունների պատճառով։ Երբ կողքից ես նայում իրականությունը, ավելի լավ ես հասկանում չի կարելիների սահմանը, ուստի հուսով եմ հանդիսատեսը կհեռանա գիտակից որոշում կայացրած։ Для меня это первый опыт։ Ինձ համար մոնոօպերայում երգելու առաջին փորձն է։ Բարդ ու պատասխանատու է ամբողջ վոկալային մասը քեզ վրա վերցնելը, սակայն վստահել են եւ ես մեծագույն հաճույքով եմ կատարում աշխատանքս։ Զարմանալի միաձուլում է տեղի ունենում բեմում։ Ես երգում եմ, իսկ Դարյան կարծես մարմնավորում է իմ երգածը։ Բեմի նկարիչը ազգությամբ գերմանացի Թոմաս Միկան է, նշում է փորձել են տեսողական այնպիսի միջավայր ստեղծել, որ հանդիսատեսը տարվի սյուժեով։ Շեշտը դրել ենք հերոսների զգացմունքները հանդիսատեսին փոխանցելու, այլ ոչ թե ծանր դեկորներով և դասական հագուստներով ծանրաբեռնելու վրա։ Վստահ եմ հանդիսատեսը դեռ շատ երկար կհիշի այս մոնոօպերան։ Կազմակերպիչների խոսքով մոնոօպերան միջազգային մեծ հեռանկար ունի, այն կներկայացվի մի շարք հեղինակավոր փառատոներում։ Յուրա Վահանյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։